35-ամյա Անի Ղարաբեկյանն ամուսնու ու երկու անչափահաս երեխաների հետ Արարատի մարզի գյուղերից մեկում է բնակվում, ընկերուհու բարեկամի տանը։ Նրանց տունը ադրբեջանցիների կողմից գրավված Շուշիում էր։ Հայաստանի կառավարությունն արցախցիների համար սոցիալական աջակցության 15 ծրագիր է իրականացնում։ Անին արդեն աջակցության 2 ծրագրից է օգտվել, բայց ոչ իր մեղքով առաջացած խնդիրը ժամանակ ու նյարդեր է խլել։ Պարզվել է, որ երեխաները պետրեգիստրում գրանցված չեն եղել։ Զրուցակիցս այս պահին էլ մեկ այլ ծրագրից օգտվելու թնջուկի մեջ է։ Կառավարությունը 300 000 դրամ է հատկացնում այն արցախցիներին, որոնց բնակավայրերն ադրբեջանցիներին են անցել։ Թեև ամուսինն այդ տանն էր ծնվել ու մեծացել, այդուհանդերձ իր և ամուսնու գրանցման վայրերն այլ են։ Մենք ապրում էինք ամուսնու ստատիկի տանը, այդտենց ստատիկի հետ բոլորս միասին, ինքը այդ տանն է մեծացել ստատիկի հետ։ Հիմա տեղեկանք է տվել քաղաքապետը Շուշի, որ մենք այնտեղ ենք բնակվում։ Ես տեղյակ եմ նաև, որ տարբեր ցուցակներ են արվում։ Առաջի ցուցակը, երբ որ ամեն ինչ կարգին է, մարդ այնտեղ բնակվել է հաշվառում ունի, երբ որ մեզ նման են, և երրորդ ցուցակ գոյություն ունի, երբ որ մարդիկ հաշվառված են, բայց չեն բնակվում։ Հիմա այդ պրոցեսներն են կատարվում, այնտեղ շտկումներ են անում, ուղղվում են։ Տնից զրկված երիտասարդ կինն աշխատում է Երևանում, Արցախի տեղեկատվական շտաբի զանգերի կենտրոնի համակարգողն է։ Ասում է, աշխատանքի բերումով իրպես շատերին է օգնում, սոցիալական աջակցության ծրագրերից օգտվել ցանկացողները շատ են զանգահարում իրենց և օգնություն խնդրում, ինչպես ում դիմել, որտեղ դիմել, ինչ թղթեր ներկայացնել և այլն։ Թեև աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունը ստացված բողոքների հիման վրա որոշ հարցեր կարգավորել է, այդուհանդերձ զրուցակիցս վստահ է, որ եթե տեղեկացված չլինես ու ինտերնետի հասանելություն չունենաս, հնարավոր է բաց թողնես քեզ հասանելիք օգնությունը։ Բայց խնդիրներ անընդհատ կան ու շատ են այդ խնդիրները։ Օրինակ սոցիալնախարարության 300 000-ները վերջի էս 3 օրն էլ այդ խնդիրն է շատ շրջանառվում, որ մարդկանց SMS-ները գնացել է, հա, մեյլերին, հեռախոսահամարներին, որ ձեր 300 000-ները կան, կարող եք գնալ ստանալ, բայց մոտենում են մարդիկ հայփոստ, բայց իրենց անունը երբեմն անգամ ցուցակում չկա, կա ցուցակում կամ գումարը չկա։ Իրավաբան Ստելլա Չանդիրյանը մասնագիտական աջակցություն է տրամադրում սոցիալական ծրագրերից օգտվող արցախցիներին, ասում է, աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ կարողանում են երբեմն իհայտ եկած խնդիրները լուծել, բայց հաճախ էլ համակարգը ընդհանրապես անգործության է մատնվում։ Օրինակ դեպքից մեկով սեպտեմբերի 27-ին ծննդավերած կին կար, ով հենց առավոտյան վաղ ժամին ծննդաբերել էր ու ծննդաբերության հենց պահին սկսել էր ռմբակոծությունը քաղաքի։ Միանգամից կինը դուրս էր, բժշկական աշխատողներն օգնել էին իրեն դուրս գալ հիվանդանոցից, եկե բնականաբար ոչ մի փաստաթուղթ չէին կարող ներկայացնել, որ երեխան ծնվել է, իսկ օրենքը ասում է, որ երեխայի ծննդյան փաստը հիմնվում է նաև բժշկական հաստատությունից տրված տեղեկանքի իման վրա։ Այստեղ և Լեռնային Ղարաբաղի ներկայացության որպես խոսել, իրենք ասացին, որ ոչ Հայաստանի Հանրապետության աշխատանքի սոցիալական հարցերի նախարարությունը ոչինչ չարեց, արտահայտության նախարարությունը ոչինչ չարեց, եւ երեխան, ով փաստացի սեպտեմբերի 29-ից իր մայրիկի հետ գտնվում էր Երևանում, մինչև դեկտեմբերի 2-ը ծննդյան վկայական չէր կարողանում ունենալ, եւ հարցելու կարողացան օգնել։ Արցախում էլ չկարողացան, որովհետև այն հատվածը, որտեղ որ ծնվել էր երեխան, փաստացի գտնվում էր ադրբեջանական տիրապետության ներքո։ Միայն հնարավոր եղավ սեփական հնարամուտությամբ եւ ջանքերով փորձել գտնել բժշկին, ով ծննդաբերությունը ընդունելա, եւ հնարավոր եղավ դեկտեմբերի 2-ի երեխայի ծնունդը գրանցել։ Այսինքն այսպիսի հարցեր իրականում շատ են, դեպքերն էլ են բավականին շատ, եւ պետական համակարգը նման իրավիճակում իրապես անպատասխանատու, անկազմակերպ, շատ հաճախ ընդհանրապես անդրամաբանական է աշխատում։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նորանշանակ նախարար Մեսրոպ Առաքելյանն իր առաջին ասուլիսում թվարկելով աջակցության ծրագրերը ընդունեց, որ երբեմն նաև ինֆորմացիայի տրամադրման խնդիրներ են լինում։ Հաշվի առնելով, որ այս ծրագրերը օնլայն հարթակում մեր նախարարության կայքի միջոցով է, ծառայության միջոցով է դիմում և նաև օնլայն հաստատում են, նաև որպեսզի այդ գործընթացը բարձրացնենք, Երևանից նաև գործարկել ենք դիմում բողոքների արագ արձագանքման հարթակ և քաղաքացիները, ովքեր ծրագրի շահառու չեն հանդիսանում, այդ հարթակում դիմում բողոքներում նշելով իրենց հիմնավորումները, այդ ամենը այդ էլեկտրոնային եղանակով Արցախի մեր գործընկերների հետ դիտարկվելու է, և այն անձինք, ովքեր շահառու չեն հանդիսացել, նույնպես դրանց մասով կրկնակի որոշում կկայացվի։
Ընդհանուր առմամբ կառավարությունը 25 միլիարդ դրամ է հատկացրել աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությանը պատերազմի հետևանքով առաջացած սոցիալական խնդիրները լուծելու համար։